Շնորհակալություն հարգարժան գործընկերներ, քանի որ մենք խոսում ենք արևելյան գործընկերության նոր գլխի նոր էջի մասին, մենք պետք է հիշենք, որ ժողովրդավարությունը եւ անվտանգությունը абստրակտ նպատակներ չեն, դրանք կառուցվում են մարդու իրավունքների, մարդկանց կյանքի եւ արժանապատվության վրա։ Այսօր ես ուզում եմ խոսել այն բարոյական խնդիրների մասին, որոնք իրապես փորձարկում են մեր արժեքները։ Ես խոսում եմ հայ ռազմագերիների մասին Բաքվում եւ Լեռնային Ղարաբաղում մեր պատմական հուշարձանների եւ ժառանգության մշակութային ժառանգության ավերման մասին։ Այսօր մենք դեռևս ունենք ռազմագերիներ 2020 թվականի պատերազմից հետո եւ հայ ժողովրդի Լեռնային Ղարաբաղում 2023 թվականին էթնիկ զտումներից հետո մենք ունենք 23 պաշտոնական տվյալներով, բայց ասում են, որ ավելի քան 80 հայեր կան Ադրբեջանում պահված։ Զեկույցները ցույց են տալիս, որ շատ վատ պայմաններ են, հոգեբանական ճնշումներ են եւ անգամ վնասների մասին են խոսում։ Վերջին այցելությունը Կարմիր խաչի կողմից հունիսին էր։ Այս կազմակերպությունը կասեցրել էր իր գործողությունները Բաքվի պահանջով եւ հիմա ոչ մի կազմակերպություն չունի իրավունք այցելելու ռազմագերիներ, նրանք միայն պահվող անձինք չեն, նրանք քաղաքական մարդիկ են, որոնք այս փորձառությունը ցանկացած արևելյան գործընկերության սկզբունք խախտում է, որտեղ երբ մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին, սա խարխլում է անվտանգությունը, բարոյական արժեքները, հարգարժան գործընկերներ, Եվրամիությունը եւ խորհրդարանական վեհաժողովը միշտ կանգնել են մարդու իրավունքների արժանապատվության, օրենքի գերակայության համար։ Մենք չենք կարող այլ սկզբունքներով գնալ, բայց այս սկզբունքները հենց արևելյան գործընկերության տարածաշրջանում խախտվում են։ Դրա համար ես կոչ եմ անում միջամտելու այս վեհաժողովին հումանիտար կազմակերպությունների միջոցով աջակցելու բոլոր ռազմագերիներին ազատ արձակելու գործընթացում եւ ամեն բան անելու, որպեսզի նրանք մարդկային վերաբերմունք ստանան։ Միևնույն ժամանակ մենք չենք կարող անտեսել ոտնձգության մեկ այլ տեսակ, դա էլ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի մշակութային եւ պատմական ժառանգության ավերուն է խաչքարներ, ամբողջական բնակավայրեր ուղղակի ջնջվում են, վերացվում են առանց ճանաչման։ Սա ուղղակի մշակութային զտում է, որպեսզի ջնջվի պատմությունը եւ մարդկանց իրենց երկրում գոյատևելու պատմության փաստը։ Սա կոնվենցիային է խախտում է։ Հարգարժան գործընկերներ, եթե մենք իսկապես նոր գլուխ ենք բացում արևելյան գործընկերության էջում, թող դա լինի մի գլուխ, որտեղ անվտանգությունը բաժանված չէ արդարությունից եւ մարդու կյանքի ու մշակութային նույնականացման արժանապատվությունից։ Ես կոչ եմ անում ձեզ պահանջել բոլոր ռազմագերիների ազատումը, աջակցելու անկախ միջազգային առաքելության ստեղծմանը, որը կփաստարկի եւ կերաշխավորի հայկական մշակութային ժառանգությունը Լեռնային Ղարաբաղում, որպեսզի կանխվեն բոլոր մարդկանց դեմ եւ մշակութային խախտումները։ Հարգարժան հարևաններ, գլոբալ սպառնալիքների համատեքստում ժողովրդավարության դեմ մենք պետք է պաշտպանենք նրանց, ում ձայները լռեցվել են։ Խնդրում ենք հաշվի առնենք, որ անվտանգություն չի կարող լինել, երբ պատմությունը ինքնին հարձակման տակ է։ Շատ շնորհակալություն։